Մի րոպե, մի րոպե, չդրդես։ Ինչպես գիտեք, Հայրիկն ու Աղվեսիկը նախագծի շրջանակում հայտարարել ենք մրցույթ մինչև 15 տարեկան երեխաների համար։ Մրցույթին մասնակցելու համար անհրաժեշտ է Հայրիկն ու Աղվեսիկը գրքից ընտրել ձեր ամենասիրելի երգը, ապա սկանավորել QR կոդը, կայքից ընտրել կարաոկե տարբերակը ու կատարել այն։ Երեխայի կատարմամբ երգի տեսանյութը պետք է հրապարակել Instagram, TikTok կամ Facebook հարթակներից որևէ մեկում և նշել Աղվեսիկի էջը։ Մրցույթը հաղթող երեխան կստանա Կայտ ամառային ճամբարի անվճար մասնակցության հնարավորություն, իսկ երկրորդ հորիզոնականը կստանա ճամբարի 50% զեղչ։ Մրցույթի երեք հաղթողները կստանան նաև Աղվեսիկի բրենդային իրերի հավաքածու և հնարավորություն ելույթ ունենալու Աղվեսիկ խմբի հետ մանկական գրքի փառատոնի շրջանակում։ Արդյունքները կամփոփվեն և կհրապարակվեն մայիսի 20-ին։ Ինչքանով է արդար այս մրցույթը, օրինակ։ Շատ։ Հաղթողները կորոշվեն ըստ երկու չափանիշի, որոնցից առաջինը և ամենակարևորը Աղվեսիկի ստեղծագործական անձնակազմի քվեարկությունն է։ Քանի որ մրցույթն անցկացվում է սոցիալական մեդիա հարթակներում, երկրորդ չափանիշը կհամարվի ձեր տեսանյութի հավանումների քանակը։ Եթե դեռ ձեռք չեք բերել Աղվեսիկի գիրքը, գրեք մեր էջին, կպատասխանենք։ Ես կպատասխանեմ։ Սպասենք ձեր տեսանյութերին։